Բայց Սեսոր Ալեքսի քննությունն է, Ալեքսը հանձնում է երկու կարգի ծավալը, նման հնարքների համար կանգնում նախատեսված ամենի կես տարի, Եվրոպան 3-4 տարի։ Ալեքսը պարապում ընդամենը 5 ամիս, շատ շուտ ընկալում է, շատ արագ սովորում է, իհարկե թերությունները կան, կոորդինացիայի հարվածների հետ կապված, բայց կարևոր է ինքը ֆորման սովորելը, հանձնի մնացած արդեն այդ ֆորմեն իմաստով լցնելը, կապված միայն իրանից և ժամանակից։ Հիմա մենք իրան հաջողություն ենք մաղթում ու վերաբերում ենք հնության։ Thank you.
համ դինամիկան, համ մանկությունը, հինգ տարի ամսվա բարաբերում համար դա շատ լավ է, դե ես չէի պատկացնում, որ Ալեքսը առաջ տենց հավաքվի ու լավ բնակություն։ Ես հույս ունեմ, որ դու կշարունակես միշտ ոչ թե նաև դպրոցում, այլ ապագա ուսումնասիրելու եւ ասենք ինչքան որ դու ստեղ ես, ինձ օգնական կնես եւ